Միջազգային լրահոսն այսօր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պահանջել է դադարեցնել Ուկրաինայի զենքի մատակարարումը 30-օրյա հրադադարի ընթացքում։ Այս մասին հայտնում է Bloomberg-ը հողմանելով իր աղբյուրներին։ Ըստ լրատվամիջոցի սա հրադադարի համաձայնությունը ստորագրելու Պուտինի պարտադիր նախապայմանն է։ Նույն աղբյուրները հայտնել են, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի նվազագույն պլանն այն է, որ դադարեցվի գոնե ռազմական աջակցությունը ԱՄՆ-ի կողմից։ Եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան Bloomberg-ին ասել է, որ այս նախապայմանի իրագործումը կարող է բերել նրան, որ Ռուսաստանը ռազմական գործողությունների դադարի ընթացքում վերազինվի։ Նշենք, որ այսօր նախատեսված է ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի նախագահների հեռախոսազրույցը։ Նրանք քննարկելու են Ուկրաինայում ռուսական զորքի գրաված տարածքների եւ էլեկտրակայանների հարցը։ Այս կապակցությամբ Թրամփը Truth Social-ի իր էջում հայտնել է, որ Ուկրաինայում պատերազմը ավարտելու խաղաղ համաձայնագրի բաղադրիչների մեծ մասը արդեն համաձայնեցված է։ Պաղեստինյան Համաս խմբավորումը հայտարարել է, որ հրադադարի պայմանավորվածությունը պահպանել են մինչև վերջին պահը եւ որևէ հարձակում չեն ծրագրել։ Ձգտում էինք, որ հրադադարը երկարաձգվի, սակայն Իսրայելի վարչապետը նախընտրեց վերսկսել պատերազմը, հայտարարել է խմբավորումը տելեգրամյան ալիքում, հերքելով Իսրայելի հայտարարությունը, թե Համասը հարձակումներ էր ծրագրել իր զինվորների ուղղությամբ։ Կազմակերպությունը սա համարում է պատրվակ։ Նշենք, որ մարտի լույս 18-ի գիշերը հրադադարի հաստատումից 2 ամիս անց իսրայելական բանակը վերսկսել է օդային հարվածները Գազայի թիրախներին, ընդգծելով, որ հրադադարի երկարաձգման բանակցություններում առաջընթաց չկա, Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ասել է, որ ինքն է հրամայել վերսկսել օդային հարվածները։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ Գազայի թիրախներին Իսրայելի օդային հատվածներից առնվազն 200 մարդ է զոհվել։ Պաշտոնական Բաքուն կտրականապես մերժել է Հայաստանի վարչապետի աշխատակազմի 2025 թվականի մարտի 18-ի հայտարարությունը։ Ադրբեջանի ԱԳՆ մամուլի քարտուղար Այխան Հաջիզադեն հայտարարել է, թե հայկական կողմը այս հայտարարությամբ խեղաթյուրում է տեղում իրողությունները եւ իբր սահմանամերձ շրջանների գնդակոծության փաստերը։ Հայկական կողմը բարի կամք դրսևորելու եւ նման սադրանքներից հրաժարվելու փոխարեն առաջարկում է ոչ մի հիմք չունեցող բարդ եւ գործնականում անհնարին նախաձեռնություններ։ Սա հիշեցնում է Մինսկի խմբի համանախագահների առաջարկները օկուպացիային դադարեցնելու կոչերի փոխարեն։ Եթե Հայաստանի կառավարությունը, ինչպես պնդում է վարչապետի գրասենյակը, իսկապես հավատարիմ է խաղաղության օրակարգին, տեղին կլինի բացատրություն տալ, թե ինչպես է զանգվածային ռազմականացումը ներառյալ սահմանամերձ տարածքներում հարվածային զենքի տեղակայումը ծառայում այս օրակարգին։ Լուրջ մտահոգություն է առաջացնում նաև այն, որ չնայած տեղյակ լինելով Ադրբեջանի դեմ տարածքային պահանջներին վերջ տալու համար սահմանադրության փոփոխության պահանջին, Հայաստանը անտեսում է այս կոչը, ասել է նա։ Հաջիզադեն նաև հայտարարել է, թե եւս մեկ անգամ ուշադրություն են հրավիրում Ադրբեջանի սկզբունքային դիրքորոշման վրա, այն է, որ բանակցային տեքստի ստորագրման հիմնական պայմանը Հայաստանի սահմանադրության մեջ փոփոխություններ մտցնելն է։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Իսմայիլ Բաղային մամուլի ասուլիսի ընթացքում պատասխանել է Իրանի ու Թուրքիայի հարաբերությունների վերաբերյալ հարցին, հայտարարելով, որ թուրք-իրանական փոխհարաբերությունները շարունակվում են բնականon հունով։ Իրանի եւ Թուրքիայի փոխհարաբերությունները շարունակվում են բնականon հունով։ Երկու երկրներն էլ գիտեն հարաբերությունների պահպանման եւ ընդլայնման կարեւորությունը։ Տարածաշրջանային հարցերի, այդ թվում Սիրիայի հետ կապված տարաձայնությունները վերահսկվում են երկխոսության միջոցով եւ կողմերից որևէ մեկը ցանկություն չունի հարևան ու մուսուլման երկրի հետ լավ հարաբերությունները այլ հարցերի եւ ոչ տեղին վերլուծությունների ազդեցության տակ դնել։ Բաղային նաև հավելել է, որ այդ իսկ պատճառով երկկողմ հարաբերությունները պահպանելու եւ որոշ տարաձայնություններն ու տեսակետների տարբերությունները կառավարելու ուղղությամբ երկու երկրների փոխայցերն ու փոխառնչությունները շարունակվում են։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ելույթ ունենալով Ռուսաստանի արդյունաբերողների եւ ձեռնարկատերերի միության համագումարում տարակուսանք է հայտնել, թե ինչու են G7-ը մեծ նյութակ անվանումը, թեև այն տեսանելի չէ քարտեզի վրա։ Ինչու այն մեծ հասկանալի չէ, այնտեղ ինչն է մեծ, ուր էլ նայես քարտեզի վրա բան չի երևում, ասել է Պուտինը։ Պուտինն ընդգծել է, որ յոթնակի երկրների հնայի աճը 2024 թվականին կազմել է ընդամենը 1.9%, մինչդեռ BRICS-ի երկրներինը 4.9%, իսկ Ռուսաստանինը եղել է անընդմեջ 4.1%։ Նշենք, որ նախկինում գոյություն ուներ G8-ը, այսինքն մեծ ութնյակը, որտեղից Ռուսաստանը հեռացվեց 2014 թվականին Ղրիմը իր տարածքին միացնելուց հետո։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։